Հայաստանի ֆինտեխ ոլորտի առաջատար Իդրամի եւ Exim Pay-ի հետ համագործակցության մեկնարկը տրված է։ Այս քայլով Իդրամը ընդլայնում է իր միջազգային գործընկերությունների շրջանակը, ինչը եւս մեկ կարևոր քայլ է երկրի վճարահաշվարկային համակարգի զարգացման համար։ Այս համագործակցության շրջանակում WeChat Pay-ի օգտատերերը շուտով կկարողանան Հայաստանում կատարել վճարումներ Իդրամ QR-ի միջոցով ավելի քան 26 հազար վաճառակետերում, պարզապես սկանավորելով Իդրամի QR կոդը իրենց WeChat Pay, նույն ինքը WeChat հավելվածով։ WeChat Pay ինտեգրումը հատկապես կնպաստի Չինաստանից ժամանող այցելուների վճարային հարմարավետությանը, դրական ազդեցություն ունենալով զբոսաշրջության եւ սպասարկման ոլորտների վրա։ Իսկապես իրենց համար զարմանալի է այդ, որ այսպիսի փոքր երկրի մեջ մի կազմակերպություն հնարավորություն է ստեղծել թվային նենց հնարավորություն, որտեղ հաճախորդը սխալվելու հնարավորություն էլ չունի։ Այս համագործակցությունը մեր լայն օգտատերերի բազային հնարավորություն կտա Հայաստանում օգտվել նույնքան հարթ եւ հարմար վճարային փորձից, ինչին նրանք սովոր են Չինաստանում գնումների, սննդի, տրանսպորտի ոլորտներում, Իդրամի լայն QR ցանցի միջոցով։ Այս թվային գործիքը, կարծում եմ, ուղիղ ազդեցություն կունենա դեպի մեր երկիր Չինաստանից զբոսաշրջիկներ այցելելու վրա։ Համագործակցության շրջանակում հաջորդ քայլով Իդրամի օգտատերերը իրենց հերթին կկարողանան Idram and ID Bank հավելվածով վճարել Չինաստանում Weixin QR-ի միջոցով։ Խթան է, որ տուրիստը գա իրենց մոտ եւ չմտածի, վայ, որ բանկային քարտով փորձեն վճարել եւ այլն, այլ իրենց հավելվածով որպես տան, ոնց որ որպես տանը կարողանան այդ վճարումները կատարել։ Այս համագործակցությունը վկայում է, որ Իդրամը ոչ միայն առաջատար է տեղական շուկայում, այլ նաև տարածաշրջանում ստեղծում է, ձևավորում է բաց, ինտեգրված եւ փոխշահավետ ֆինանսական էկոհամակարգ։ Սերտ համագործակցությունը Իդրամի հետ կնպաստի Հայաստանի եւ Չինաստանի միջև տնտեսական, առևտրային եւ մշակութային կապերի խորացմանը։ Նայիրի Մուրադյան, Վահրամ Ավոյան, Ժամը լրատվական։